vor egal în taracețic mer ramerin. Ai să o loc șapt gare vor ore. O vor la aici am cămaș. Când vor aia sinci vor găgatarbi nergaiis, am bai manoren ir het că e ir artunc nerevidi arten șoșapenc, modic apacai. Հիմա դուք բացատրենք, թե ինչ են հանգամանքները այդ այդպես մտածելու եւ այդպես աշխատելու։ Նախ ասեմ, երբ կխոսենք Կիլիկիայի մասին, ուրեմն հայկական լեգիոնը միշտ ներկա է մեր միտքի մեջ։ Չենք կռնար, երբ ու իրամ է անչադել։ Քանի որ հայկական լեգիոնը ստեղծվեցավ հստակ վարտաբերությամբ, պիտի երեք գետեր են, պիտի իր գործողությունները կատարի Օսմանյան ուժերութեն, իր նպատակն է ազատագրել Կիլիկիան, իսկ երրորդը դառնալ ապագա հայկական պետության ազգային բանակի կորիզը։ Շատ հստակ։ Հիմա, չսկսած մեկ ուրիշ գետ մնալու հստակացնենք, մենք հայերս ընդհանրապես մեր կարողություններով հանդեպ կամ անդերյակ ենք, կամ շատ չափազանցված կարծիք ունենք, ճիշտ ձևով մենք ինչ ունենք եւ ինչ կրնանք հնել, շատ անգամ ճիշտ ձևով չենք կնահատել։ Եղած են անհատական չանքեր մեր պատմության մեջ, որ շատ մեծ արդյունքներ դրված են ոչ միայն մեզ համար, այլ ընդհանրապես տարածաշրջանի ճակատագրի նկատմամբ։ Ինչու ասես բոլորը գսեն։ Ես պիտի պատմական դասախոսություն չտամ։ Ես ասել պիտի կատարեմ ժամանակակրություն։ Պիտի սկսեմ 15 նոյեմբեր 1916-ին, երբ թվականներով եդեպ-եդեպի նշեմ, հիշեմ, թե ինչ տեղի ունեցան, բոլորն ես արդուն ենք, բոլորն ես տրամապանությունը դեղն է, ամբողջական պատկեր կազմելու համար, թե ինչ է իմ անցուցարձերը, ինչ է ընդհանուր դրամատրություն և դրամապանությունը այդ օրերում, 16-ը մինչև 23-ին, ինչ է իմ մեզ դրամատրվածները, հնարավոր դարձած իրավունքները, կարգավիճակները, և ինչպես է, որ մենք վերաբերվեցանք այդ վիճակին հետ, և ինչու այսօր այս տեսակ քայլերում ենք։ Ուրեմն 1916-ին նախ այսպես նախապահ մտան, ֆրանսական ուժերը քիչը իրենց նախադորմը դուժած էր գերմանական ուժերը դիմաց, և մտավախություն կար թաշնագից երկիրներ մոտ, որ ինչ-որ մի դեղ ցախով էր իրենց ընդհանուր համաշխարհային պատերազմի նպատակներում մի մասը։ Ուրեմն պետք կգար Ամերիկայի ներքաշումը պատերազմի մեջ, այնտեղ ինչ-որ չանքեր պետք էր թափվեր Ամերիկայի, մի չի մտնեմ այդ ոլորտներու մեջ, բայց մեր ազգային պատվիրագությունը, որ այդ օրերուն կսպաղվեր մեր ազգի հարցերով, ցեղասպանության հաջորդ տարին է, 1916-ի մասին գխոսին, ուրեմն մեզամասնությունը Փարիզի մեջ էր, մի հոգի Լոնդոնի մեջ էր։ Մեր պատվիրագությունը շատ մեծ թեր խաղացավ այդ հարցի մեջ։ Ուրիշ առիթով կմտնենք այդ մանրամասնության մեջ, թե ինչպես Ամերիկան ներքաշվի առաջին համաշխարհային պատերազմի մեջ, ուրեմն թիմացի ինչ-որ համաձայնություններ կար։ Արդյունքին 15 նոյեմբեր 1916-ին Ֆրանսա որոշեց, որ պիտի գազմե Արևելյան լեգիոն, որ պիտի մեջը բարունակե հայ և սուրյացի վոլոնտիր գամավոր զինվորներ, գրվելու Օսմանյան գայսրության թեմ, իրենց հայրենասիրական թրթումներով մղված, բայց Ֆրանսայի ղեկավարությամբ, Ֆրանսայի օգնությամբ։ Սա մենք ցերկ բերենք, սա մեզ չբարգեցավ Ֆրանսայի կողմեն։
մենք ինչ-որ կորց տեսանք եւ անդորդ իմացը ստացանք այս իրավունքը։ Անգլիա համացային էր Ֆրանսայի հետ, ուրեմն Տեկդեմպեր 1916-ին ծրվեցան Վարդապետության այդ երեք գետերը, 1917-ի ընթացքին, բոլոր ընթացքին, հավաքակրություն եղավ Մարսեի և Կայրե, հետո ուղղվեցան գամավորները դեպի Գիբրոս մարզվելու համար, արդեն շուտով 10,000 գամավոր գար արևելյան լեգիոնի տրոշի տակ, որ պիտի գրվեր Օսմանյան ուժերութեմ, պիտի ազատագրեր Գիրիլկիա և հետո պիտի դառնար հայկական պետության ազգային բանակի գորիզ։ Հիմա սկսենք թվականներով։ Սա 1917-ը, ասենք, չէ՞, հավաքակրումներ։ 1918-ի հունվար 8-ին, ուշադիրը լանք, Ուդրո Ուիլսոնը իր 14 գետերով, գետերը պաղկացած իր ընդհանուր սկզբունքը, իր ռազմավարության սկզբունքները ներկայացուց կոնգրեսին։ 8-ը հունվար, 11 հունվարին, 3 օր հետո, Ռուսաստանի դեկրեն ճանաչեց Թուրք-Հայաստանի ինքնիշխանության իրավունքը մինչև անկախություն, մինչև անկախություն։ Ռուսաստանը այդ օրերուն գկազմեր երրորդական, գսեն, տրիպլը անտանտ, երագողմանի ճաշնակցություն, Ֆրանսա, Անգլիա և Ռուսաստան, և իրենց միջև գար պայմանավորություն, որ յուրաքանչյուր պետություն աս երեքեն միջազգային գեցված կամ պայմանագրության մեջ չի մտներ որևէ կողմի հետ, եթե մյուս երկուքը համաձայն չեն։ Այսինքն ասենք կհասկանանք, որ երբ որ Ռուսաստանը այդ դեկրեն կհանե, կհրապարակե, որ ու մեջ ինքը կճանաչե հայության Թուրք-Հայաստանի, այդպես կոչվեր այն ադեն, ինքնիշխանության իրավունքը մինչև անկախություն, այսինքն մենք գիտենք, որ Ֆրանսա և Անգլիա էլ համաձայն էին հետերնին։ Եվ սա է առաջին չէ անկախությունը, ոչ թե 28 մայիսի մագուկանք, 11 հունվար 1918-ը, սա է առաջին հանրապետություն, սա է միջազգային ճանաչում ունեցող այդ օրերու Ռուսաստան, Ֆրանսա և Անգլիա։ Մայիսին 1918-ի արդեն երկու գումարդակ փոխադրված էին Եգիպտոս հայկական լեգիոնի, արևելյան լեգիոնի, որպեսզի սկսեին իրենց գործունեությունը։ 2017-ին ասենք հավաքակրվեցան, մարզվեցան Գիբրոսի մեջ, արդեն մայիսին 1918-ին երկու գումարդակ փոխադրվեցան Եգիպտոս, հիմա գսենք ինչու Եգիպտոս, քան որ սկսան իրենց գործունեությունը Բաղեստինով, ուղարկվեցան Բաղեստին, Բաղեստինի մեջ 6 ամիս գրվեցան, մասնակցեցան անգլիական ուժերու հետ, իրենք ներկայացին ֆրանսական կողմը, քան որ Ֆրանսա և Անգլիա միասին պիտի մտնեին Բաղեստին, և այդտեղ իհարկե դուրս եկան հաղթական անգլիական ուժերու հետ ֆրանսական տրոշի տակ։ Հիմա, ադի մեզ մեր վրա բարդք էր, թե ինչ էր, այդ օրերու հանգամանքները իրենք կորոշեն, բայց մենք մտանք Բաղեստին, այդտեղ մեր գդրիջները իրենց քաչակորձությունները ցուցաբերեցին, Անգլիո Պաշտպանության նախարարը կամ պատերազմի նախարարը այդ օրերուն մեծ քննադատ իհարկե արտահայտեց հայ զինվորներու նկատմամբ, ուղղակի փոխադրվեցան իհարկե անցնելով Դամասկոս և Բեյրութ, այդտեղ ալգային ընելիքներ, անցան Գիլիգիա։ Ուրեմն 1-1 թվականները որպեսի բահենք, մինչ այդ հիմա մայիսի 1918-ին կացին Եգիպտոսը, ասենք, որ պիտի մտնեն, 6 ամիս պիտի գրվին, բայց մայիսի 27-ին, 28-ին, ինչ-որ մի բան պատահեցավ, Ադրբեջան և Վրաստան իրենց անկախությունը հրճագեցին, այդ իրավիճակեն դուրս գալով, Հայաստանի մեջ ապրող, կամ այսօր, որ անունը Հայաստան է, հանրապետություն է, ազգային խորհուրդը,
հայդարարություն, Թիֆլիսի մեջ հայդարարություն հրապարակեց, ասելով, որ այս անկախություններեն ելնելով մենք պիտի կառավարենք հայկական քավարները։ Այսքան է հայդարարությունը։ Ոչ անկախություն կա, ոչ պետության հրճագում կա, ոչինչ։ Նամակը գա, այսինքն ամեն մարդ գրնա գարցալ, գրնա հետս կոպին բերել։ Այդտեղ հայկական քավարներու մեջ գառավարումը, հայկական քավարներու գառավարումը իրենք ստանցնեցին իրենց վրա։ Ուրեմն մայիսի 30-ին նույն մայիսի 30-ին այդ նամակը, այդ հայտարարությունը ազգային խորհուրդը հրապարակեց, իսկ 4 հունիսին 1918-ին Բաթումի մեջ ստորագրեցին թուրքական կողմի հետ, ինչ որ 10,000 կիլոմետրի վրա մի կարգավիճակ, չկա այդտեղ պետություն, չկա միջազգային ճանաչում, ոչ մի պետություն ճանաչում չէ արտահայտած այդ մեկ խոսքով գուսակցությունը եւ ազգային շարժում, Աթաթուրք եւ գուսակցություն, հայկական գուսակցություն, իրենք իրենց մեջ պայմանավորվեցան 10,000 կիլոմետրի վրա ինչ որ գարավարություն ստեղծվի։ Երբ տեղի ունենա այս բանը, երբ որ մեր հայկական լեգիոնը արդեն պատրաստ է եւ կպատրաստվի երթալ Գիլիգիա, հա, մենք ոնդեր 10,000 կիլոմետր կապահով ենք։ Ուրեմն հայկական լեգիոնը, ինչպես ինք պահեստինենք էլա գերթա Գիլիգիա, 6 ամիսալ Գիլիգիա գրիվներ դանելով, սեպտեմբեր 1918-ին մինչև 28 մարտ 1919-ին գավարդվին գրիվները եւ արդեն Գիլիգյան լրիվ ազատագրված է։ Լրիվ ազատագրված։ Հիմա Գիլիգյան ասելով, մենք ունենք այսպիսի կարդեսներ։ Սա չէ միայն Գիլիգյան։ Սա 4 սանջակներն են, Օսմանյան 4 սանջակներն են։ Իսկ Գիլիգյայի բնութագրումը գսե 4 սանջակները եւ հարագից տարածքները։ Այդ հարագից տարածքներու սահմանը ինչեւ այսօր չէ հստակացած։ Այդ հարագից տարածքները կգնան հասնել մինչև Տրաբիզոն, կգնան մինչև Մուսայբին կամ Մուսուլ։ Մինչև Մուսուլ կգնան հասնել։ Ուրեմն հասանք մենք 1919-ի 28 մարտը Գիլիգյան լրիվ ազատագրված։ Նույն ժամանակ Զորավար Անտրանիկի ուժերը իր գամավորներով Գաշխադեր Արևմտյան Հայաստանի մույս տարածքներու վրա հաստատելու համար Գիլիգյո ազատագրման հանգամանքը, որբեսի բահբաներ Գիլիգյո ազատագրման թիգուն կլար եւ քետնի վրա իրականացներ ռուսական դեկրեի փոխանցագությունը, Ռուսաստանը եւ հասկանանք իհարկե տրիպլ անտանտի պայմանով, որ Ֆրանսիան եւ Անգլիան հետը, եւ որ հայության գուդան ինքնիշխանության իրավունք մինչև անկախություն, ուրեմն դեր կանգնող պետք է Անտրանիկ, Զորավար Անտրանիկը, իմանալով որ այդտեղ Գիլիգյո մեջ ինչ որ ազատագրական աշխատանք կերտա, Զինյալ Բայկար կերտա, ինքն էլ իր գամավորներով դեր կանգնել փորձեց Արևմտյան Հայաստանի մյուս տարածքներու վրա։ Այսպես լավ կպատկերացնենք, թե ինչպես ընթացան հարցերը։ Ուրեմն մենք 28 մարտ 1919-ին ունենք Գիլիգյան, չմոռնալով որ հունվար 29-ին 1919-ը արդեն Վերսայի մեջ սկսած էր խաղաղության կոնֆերանսը։ Խաղաղության կոնֆերանսը սկսած էր եւ այդտեղ մեր հայկական պատվիրակությունը 26 փետրվարին մեմորանդումը ներկայացած էր, այսպես էր Հայաստանի կարդեսը այդ մեմորանդումի մեջ։ Եվ այս կարդեսը ինքնուրույն այդպես մտքեն հղված կարդես մը չէր, նախորոք որոշ աստեցիկ ուժերու համացայնությունն ալ գար, նրա մասին հիմա չենք խոսելու։
Ուրեմն, կպատկերացնեք ինչպես կընթանա այն հարցերը, չէ՞, Գիլիկի ազատագրվեցավ, ռուսական դեկրեն գա, զորավար Անդրանիկը դեր կգանքնի մյուս տարածքներու վրա, այն որքան էլ Ատաթուրքը շատ աշխուժ էր, կհավաքեր զինվորները, հիմա ինչպես այդքան ազատ կհավաքեր և ինչպես այդքան ազատ կշարժվեր, այդալ գրնանք խոսիլ, շահերու հարց է վերջը վերջո։ Ուրեմն, սկսավ կոնֆերանսը, մենք ներկայացինք մեր մեմորանդումը մեր պատկերացուցած Հայաստանով, իհարկե մեր պատկերացուցած գսեմ, քան որ քիչ առաջ ասինք հունվար 8-ին 1918-ին Ուդրո Ուիլսոնը իր 14 գեդերը հրապարակած էր, որ ու 12-րդ գեդը հայերու մասին էր, այս տեսակ պետությանը մասին էր։ Ամերիկայի համար մտահոգությունը, որ այստեղ, այս տարածքի վրա հիմնվեր ուժեղ քրիստոնյա պետությունը, քրիստոնեության վրա շեշտը կար, որպեսի դեր կանգներ տարածաշրջանի մյուս քրիստոնյա փոքրամասնություններուն։ Ամերիկայի հայտարարած միշտ հետաքրքրությունը այս տարածաշրջանի նկատմամբ եղած է երկու բան։ Մեկը քրիստոնյաներու պաշտպանություն, իսկ երկրորդը իրենց վաճառականական ուղիներու անվտանգությունը և ապահովումը։ Ուրեմն սա բոլորը ռուսական դեկրե, համաձայնապար Ֆրանսայի և Անգլիայի, Ուդրո Ուիլսոնի 14 գեդերը, բիդիկանք հիմա ավելի առաջ հերթալով, միջազգային կոնսենսուս կար, որ այդ հիվանդ մարդը, Օսմանյան գայսրություն կոչված, ինչպես պետք էր որ մասնադվեր և ինչ վերաբահված էր հայերու համար։ Կոնֆերանսը տեսավ իր գործերը 1919-ի հունվարին մինչև ավարտը, մենք 1919-28-ին արդեն ունեինք Գիլիկյան մարդին, 1919-ի մարդի 28-ին, և արդեն սկսած էինք վերա գարուցման աշխատանքներուն և հայության վերաթարցը։ Այդտեղ շուտով հավաքվեցան 275,000 բնակիչ, որու 50,000-ը այլ ազգություններու բնակիչներ էին, իսկ 225,000-ը հայեր էին։ Եվ նորմալ կյանք այդտեղ սկսավ ընթանալ, օրինակ իմ հայրս ծնավ այն ադեն Ադանայի մեջ, խաղաղ, միջավայր էր, Մարաշեն փախստականները բերին, որբանոցներու մեջ կամ ընտանիքներու մեջ բաժնեցին, նույնպես հաջնեն, մոտակա Այնթեբեն, և սկսանք վերագարուցել, երկիր վերագարուցել, այդտեղ գար Գարմիր խաչ, իմ մեծ հորս հայրը այդ Գարմիր խաչի դնորենն էր, հիմա ես այդպես գիտեմ, որ Գարմիր խաչ կար, ուրիշ գարույցներ ագային, որ ուրիշներ պետք է որ հիշեն։ Նորմալ կյանքը արդեն ընթացած էր, մինչ Վերսայի մեջ կոնֆերանսը կշարունակվեր ոչ միայն հայերու համար, իհարկե ընդհանուր համաշխարհային, առաջին համաշխարհային պատերազմի խաղաղության կարգավորումներու համար, Գերմանիո հետ հարցեր կար, Ավստրիայի հետ հարցեր կար, Թուրքիո հետ հարցեր կար։ 19 հունվար 1920-ին Վերսայի վեհաժողովը հասավ որոշումի հայերու նկատմամբ, որը հանձնեցին հայերուն 27 հունվարին, այսինքն 8 օր հետո հայտարարեցին հետևյալը, որ քերակույն պետությունները կճանաչեն հայկական կառավարությունը, մեկ, երկրորդ, այդ ճանաչումը դագավին սահմանները այդ կառավարության և այդ պետության սահմանները չի կարող որոշել։ Ադալ բնական է, թերքետնի վրա գործեր պետք է դարվեր, և կպատրաստվեր իհարկե իրավարար վճիռը ձեռք բերելու մի հզոր այլ պետության կողմը, որ ընդհանրապես պատերազմի մեջ ինքը չգար, վերջին փուլին էր, որ մտար, անալ Միացյալ Նահանգներն էր։ Ուրեմն նախապատրաստական գործերը եղան, հաջորդաբար թիմումներ ներկայացվեցան Ամերիկայի Միացյալ Նահանգներուն, մեկ խոսքով 28 ապրիլին արդեն ամբողջացած էր այդ թիմումներու ցանգը, նաև այդ թիմումի ներքևը ստորագրելով հայկական կողմը և թրքական կողմը։ Հիմա
միջազգային օրենքով իրավարար վճիռմը, երբ որ մենք կհանցնենք մեկ կողմի եւ գսենք խնդրեմ վճիռ գայացուցեք, այդ վճիռը գտարնա բարդատիր թիմումը ներգայացնողներուն եւ վճիռը գայացնողին համար։ Այստեղ թիմում ներգայացնողներու շարքին գա աշխարի բոլոր ուժերը։ Մենք 26 պետություն էին, մեջը գա Միացյալ Նահանգները, քան որ իրենք են իրավարար վճիռի գայացնողները, գա Անգլիա, գա Ֆրանսա, գա Ճապոն, գա Իտալիա, գա Ռումանիա, Թուրքիա, այն ադեն թուրքական կողմը, հայկական կողմը եւ այլ լիքը պետություններ, Հունաստան, ցանգը մեծ է։ Այդ բոլորը այսօր բարդավոր են այդ իրավարար վճիռը, այդ սահմանը, որ գտեսնեք այդտեղ քարտեզի վրա, բարդավոր են իրականացնել։ Այսօր շատեր հայերը գսեն, որ ոյ, գիտեք թուրքերը ինչ բան են, ով մեզի գտողնե, որ այդ քարտեզը իրականացնեն։ Մենք չէ որ պիտի իրականացնենք, միջազգային ընտանիք կա, որոշում կայացուցեր է, կամ դեր եք այդ որոշումին, կամ դեր չեք։ Մյուս կողմեն իրականության մյուս մասը գա, հետո ինչ Ամերիկա, Անգլիա, Ֆրանսա, իրենց քունը չէ փախած, որ իրենք կան իրականացնեն, դեր կանգնողը պետք է։ Ուրեմն 28-ին Բարոն Ուիլսոնը ստացավ պաշտոնական թիմումներ միջազգային ընտանիքի կողմեն, ներառյալ երկու խնդրու առարգա կողմեր են, հայկական եւ թուրքական կողմերը։ 3 օր հետո, ներողություն, 15 օր հետո, մայիսի 11, նայեցեք հարցերը չեն թողնվիր ամիսներով, դարիներով, օրերով է, մայիսի 11-ին կոնգրեսը որոշում կառնե, ամերիկյան կոնգրեսը, ճանաչել հայկական պետությունը, ամերիկան ճանաչած է հայկական պետությունը, որու համար 28-ին, ապրիլին ինքը թիմումը ստացավ միջազգային ընտանիքի կողմը, որպեսզի այդ պետության արևելյան սահմանները գծի։ Արևմտյան, ներողություն, հիմա այս բոլորը դեղի գունենա, պիտի էսեք թեր Սևրի թաշնակիրը օգոստոս 10-ին է, չէ, Սևրի թաշնակիրը արդեն թուղթի վրա գար, մայիս հենց 11-ին, որ Ամերիկայի կոնգրեսը ընդունեց հայկական պետությունը ճանաչեց, նույն օրը Փարիզի մեջ գանչված էր թրկական պատվիրակությունը, բոլոր կողմերը ստորագրեցին մայիսի 11-ին Սևրի թաշնակիրի դագը առավել հայկական կողմը եւ հանձնեցավ պատետը թրկական կողմին իբր բարդվող կողմ, այսին մեկ ամիս ունի, կացեք ինչպես կտասավորեք ինքնիդ այս փաստաթուղթը, Սևրի թաշնակիրը կստորագրեք, գետ կվերաթառնաք։ Թուրքերը ցկցկեցին, զամզմեցին 3 ամիս, մայիսի 11-ը մինչեւ օգոստոս 10-ը, պետք էր հունիսի 11-ին արդեն ստորագրված բերեին, կամ հունիսի 10-ին ցկցկեցին, այդալ հարցման նշաններ գուտա, որ Ատատուրքը արդեն բավական ոտնագոխած էր այս բոլորը, քետնի վրա զենք ուրդեղ են կստանար, զրահ ուրդեղ են կստանար, այդ բոլորը դեղի գունենային, երբ որ ֆրանսական ուժգար, անգլիական ուժգար տարածաշրջան մեջ, իտալական ուժգար, ամերիկյան նավատորմ գար։ Ուրեմն մայիսի 11-ին հանձնվեցավ, օգոստոս 10-ին ստորագրեց, օգոստոս 10-ին ստորագրեց 1920, 6 օր առաջ Գիլիգիո ասկային խորուրդը արդեն հրճագած էր Գիլիգիո անկախությունը, 6 օր առաջ, այս բոլորը նույն դրամապանության եւ նույն դրամատրության մեջ գնգնի, այսինքն երբ որ մենք կխոսենք Սևրի թաշնակիր Ուդրո Ուիլսոն, չի նշանակեր միան սա է, այնտեն կար գիլիգյանալ 4 սանջակով եւ հարագից տարածքներով, հարագից տարածքը գկար գտներ այս սահմանին, Սեպաստիանա սահմանեն դուրս է, բայց Գիլիգիո իրավասության սահմանեն դուրս չէ։ Ադոր համար այսպիսի մենք պետություն գրնանք փաստաթուղթ, ոչ թե երազ, փաստաթուղթ ներկայացնել Վերսայի կոնֆերանսին, միտի հաշվարգված էլ լա, չէ, այս տեսակ քարտեզ ներկայացնել է առաջ, որ արդյոք կընդունվի թե չէ, այնտեղ համաշխարհային պատերազմ շահող պետություններ նստած են սեղանի վրա, եթե վստահ չլայն հայերը, որ այս է իրենց համար նախատեսված պետությունը եւ այս անկախությունները եւ ճանաչումները չէին ներկայացնել,
խոհեմ մարդիկ էին մեր ասկային պատվիրագության անդամները, քիչ առաջսի չէ, 1916-ին իրենք մեծ տեր խաղցան Ամերիկայի ներքաշման առաջին համաշխարհային պատերազմին։ Ուրեմն, օգոստոս 4-ին Գիլիգյո անկախության հռչակագրի օրն է այսօր, 97-ը ամյակն է։ Եվ այդ անկախության հռչակագիրը հրապարակվեցավ հենց Վերսայի կոնֆերանսի միջավայրի մեջ, Սևրի թաշնակրի, Ուդրո Ուիլսոնին ներկայացված իրավարար վճռի դրամատրության մեջ, դրամապահության մեջ, բոլորը իրար հետ գաբուն էին։ Հրճագակիրը, ինձ քիչ մնաց, ես վերջացնեմ այս ժամանակակրությունը պանորաման գազմվի միտկերու մեջ, հետո երթանք հրճագակրին։ Ուրեմն, հրճագակիրը 4 օգոստոսին, 15 օր հետո ֆրանսացի ժեներալ Գորոն ելույթի մեջ մի ձև կհասկացվի, որ ինքը կհաստատե այդ անկախության հրճագակրի փոխանցագությունը։ Ամեն ինչ նորմալ է։ Գորոն, ժեներալ Գորոն այդ օրերուն ինքը ընդհանուր հրամանատարն էր Ֆրանս Սուրյո Լիբանանի եւ տարածաշրջանի մեջ։ Այդպես էր այդ օրերուն զինվորական հրամանատարը տարածաշրջանի մը, ինքը կներկայացներ պետությունը, այսինքն թե քաղաքական ներկայությունը, թե զինվորական ներկայությունը։ Ընդհանուր հրամանատարը այնքան էլ զինվորական չէ, որքան քաղաքական ներկայությունը, այսինքն պետության ներկայացիչն է։ Հա, ավելի իր մեջ ցածր սպաները, որ նորեն բարձրացել, անոնք են զինվորականը, ինքը քաղաքական ներկայացիչ էր։ Անոր համար իր խոսքը ինքն է այդտեղի Ֆրանսան, այդպես մի դսենք։ Որ ուրիշ քաղաքներ ունեին Աֆրիկայի մեջ, աստին անտին, այդտեղ ուրիշ ներկայացիչ կար Ֆրանսիա բերության։ Հիմա այս բոլորը շատ երջանիկ, շատ լավ, շատ սիրուն, հոկտեմբեր 20-1921-ին Ֆրանսան հանգարց գստորագրի Անգորայի պայմանագրությունը քեմալականներու հետ, որտեղ պետություն չէին, թեր ազգայնական շարժում էին։ Հիմա բարոն նախակա Ֆրանսան, որը ստորագրեց Անգորայի պայմանագրությունը, բացահայտ խախտում էր տրիպլ անտանտի համաձայնության։ Ինքը չէր գրնար մինագը պայմանագրությունն էլ ոչ մեկ օդար գողմի հետ առանց Ռուսաստանի եւ Անգլիայի համաձայնության։ Ռուսաստանը մեր անկախությունը ճանաչած է 3 տարի առաջ, 1918-ին։ Ֆրանսիայի ու Ռուսաստանի միջև։ Ուրեմն սկսանք մենք խախտումներու փուլը։ Խախտումներու փուլը կշարունակվի։ 22 նոյեմբերին գել է Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրը, 29-ին Կովկասյան Հայաստանը կմտնի սովետական կարգը։ Մենք այս կամպան ունենք, կմտնենք սովետական կարգերը։ Հիմա մեզ չի հետաքրքրեր, ինչ թավադրություն դեղի ունեցավ, ով որու թավաճանեց, ով մյուսի յետևեն կնաց, մի բան համաձայնեցավ հաջորդ օրը ուրիշ բան, մեզ չի հետաքրքրել, մեզ կհետաքրքրի իրավիճակը։ Մենք այսքան իրավունքներով, դեռ չգանկնելով այս իրավունքներուն, 100 տարի գերտանք ապրիլ 24-ին կերազմանատուները գուլանք ու մեր գառույցները կկաչալերեն, այդ օրը միջոցառում կգազմագերբեն, եկեք լացեք, մյուզիկներ կտնեն, փանաստեղծություններ, երեխաս չարտվեցավ աչկերուս առջև, չգիտեմ, լացեք, նեղվեցեք, կորզմի ենեք, հույս չգա Արևմտյան Հայաստանի հետ վերաթարնա, երազանք է, ֆանտեզի է,
Ուրեմն, ինչպես որ 1916-ին մենք կրցանք այդ լեգիոնը ստեղծելու համաձայնություն ունենալ Անգլիայի եւ Ֆրանսիայի հետ, նույն այսօր մենք այդ ամեն ինչը կգրնանք ընել, եթե ճիշտ ձևով մոտենանք մեծ պետությունները, որ իրենց շահերն է, որ գդիրե աշխարհի քաղաքականությունը եւ աշխարհի դնդեսա քաղաքական համագարկը գհիմնվի այդ շահերու հիմնան վրա, մենք հատոր արդում մի դնլանք։ Ոչ խղճի ցայնով պիտի ներգայանանք իրենց, ոչ իրավունքի, մենք իրավունքի դեր ենք, ասենք անենք, շատ բարի, իրավունքի դեր եք, մնացեք, սպասեք ձեր իրավունքի հերթը։ Մենք մի դերտանք, արդեն գերտանք շահերու դրամապանությամբ հետերնին կխոսինք։ Այսօր հիմա տեսանք ֆիլմին ընթացքին, բադերուն վրա գրված էր գազմագերբություններու անուններ, իսլամական։ Եթե սուրյացի չեք, դուք չեք կարողանալ թե այդ անուններու մեջ տարբերությունը ինչ են։ Այդ անունները, որ քեսապ մտան եւ իրենց անունը բադերուն վրա գրեցին, նույն հովանավորը ունին, որ հովանավորեց Իտիհադ վաթարակին եւ Ատաթուրքին։ Նույնն է այսօր նույն Թուրքիո միջոցով նորեն Գիլիգիայի մաս մտան եւ ադոր համար է, որ Սուրյան, Հզբոլլան, Պոլորը, Լիբանանի քրիստոնյաները, հայերս մտանք եւ ազատագրեցինք Տեգուզ 800 զոհի քնով։ Կային որ այն անցյալի 97 տարի առաջվա խախտումները այսօր, եթե մենք նորեն թուլադրենք, ուրիշ գողմի մենք այբանելու ոչինչ չունենք։ Մենք մեր զինքը գայբանենք։